Պարոն Օհանյան, միջև ապրիլյան պատերազմը Հայաստանի զինված ուժերում 20-30-ականների արտադրության ԿԱԵՍ 19 հրանոթներ էին։ ԿԱԵՍ 19 հրանոթներ էին, պարոն Օհանյան։ 60-70-80-ականների զլեր էին տեղափոխում մեր տղերքին, պարոն Օհանյան։ Ես այդ վաղ բանակում էի, պարոն Օհանյան, ու պիտի ասեմ, այո, ձեր ղեկավարած բանակը ինձ մայկա ու տրուսիկ չէր տալիս, եթե դա եք ուզում, դա էլ ասեմ։ 16-17-ին ես 16-ին բանակում եմ եղել, 16-ին եմ զորացրվել, եթե ձեր ասածը այդ է, պարոն Օհանյան, որ բանակը ինձ չէր տալիս այդ բաները, այո, չէր տալիս, հաստատում եմ ձեր ասածը, ապրեք։ Ջղայնացեք դուրս եկեք, էլի պարոն Օհանյան, չգիտեմ, մի բան արեք, բայց մի շարունակեք։ Ես խնդրում եմ, պարոն Նազարյան, նենց չի, դուք չեք որոշող ով փոքր մարդ, դուք չեք որոշողը, դա որոշումը Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ընտրություն անելով։ Նենց չի, որ դահլիճում նստած մնացածը տենց եսիմ ովքեր են, էլի իմ գնահատմամբ, բայց ես դրա մասին բարձր չեմ խոսում։ Դուք նոր վիրավորական արտահայտություն արեցիք, դուք ճիշտ խոսացող եղեք, շնորհակալություն։ Հիշեք ով է էլի ձերոնցից առանց մայկատրուսի կեկել իշխանություն դարը ու ինչի տերա դարել, կարամ ցուցակը ներկայացնեմ, ծակ կոշիկներով և հայերեն չիմանալով։ Ես ոնց կգտնեմ կվարեմ, իսկ հիմա լքեք դահլիճը, լքեք դահլիճը։ Եթե խախտեք կանոնները, այո, ես կորոշեմ դա։ Կամ հանգստացեք, նստեք։ Կամ անհանգիստ նստեք, լավ։ Ինձ թվում է դուք չեք գիտակցում, որտեղ եք գտնվում և ով եք դուք։ Այո, անհարմարա տեղից խոսելը։ Ափսոս ոչ բոլորն են այդ կանոնը պահում։ Պարոն Ալեքսանյան, վերջացեք ձեր ելույթը։ Շնորհակալություն, բայց մի 2-3 րոպե ունեի, պարոն Սիմոնյան, խնդրում եմ վերականգնել։ Ինչև է, պարոն Օհանյան, ճիշտ եք, ես այդ ժամանակ փոքր մարդ էի, ընդամենը սերժանտ էի, որպես այդպիսին բանակի, սերժանտ էի ու հրանոթի հրամանատար էի ու հենց իմ հրամանատարությամբ գտնվող հաշվարկում զիլ էր, որը 60-70-ականների արտադրության էր, դե 30 հրանոթ էր, որը 70-ականների արտադրության էր, պարոն Օհանյան, որ ասում եք Սուտասյան, ես պատրաստ եմ ամեն ինչը փաստերով ապացուցել, որ փողոցով մի հատ քայլեք 30 տարեկանին մոտ ցանկացած տղամարդ, ձեզ կասի, թե Սուտասյան նովա, ձեզ շատ հստակ կասի, ինքը բանակում առհասարակ 80 և ավելի բարձր արտադրության թվի ինչ-որ մի բան տեսել է, բացի Ակից Էլնյաշկից, թե չէ, 2016 թվականին, 2017 թվականներին, ինչ է եղել, դե կգա կասեք էստեղից ինչ է եղել բանակում, պարոն Օհանյան, ոչ մի բան է չի եղել, որտեղ ոչ մեքենա է եղել, ոչ ավտոպարկ է եղել, պարոն Օհանյան, ոչ հրետանի է եղել, պարոն Օհանյան, ոչ ինքնաձիգ է եղել, պարոն Օհանյան, ոչ մի բան չի եղել, ու դուք դա ինձանից լավ գիտեք, ու մեզ լսողներն է դա ինձանից լավ գիտեն, որովհետև այդ ամեն ինչի մեջ եղել են, ու երբ որ իրանք 60-70-ական թվականների զլերով էին, դուք, պարոն Օհանյան, ու ձեր մերձավոր շրջապատը, երբ որ այստեղից խոսվում է պարբերաբար, ձեր մերձավոր շրջապատը 16 կամ 17 թվականի արտադրության գելենտ վագեններով, Toyota Land Cruiser-ներով ու մնացածով էր, պարոն Օհանյան, ինչի, որովհետև ձեր կաշին ձեր համար մի շատ ավելի թանկ է եղեք քան զինվորինը, որովհետև դուք խորապես եք թքած ունեցել բանակի վրա։ Ավարտեք, շնորհակալություն։ Սերգեյ Բագրատյան։ Ընդհանրապես խնդրում եմ բոլորին, էլի քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը, Հայաստան դաշինքին, տեղից մի խոսացեք, որևիցե մեկի ասածը ամբյոնից, նենց չի, որ բոլորը դրա հետ կարող են և պետք է համաձայն լինեն, բայց տեղից մի